Gen barevner bolorin sirelineres մենք սկսում ենք նոր վլոգ, ինչպես տեսնում եք, ես Ռոնիից հետ եմ, Ռոնիից եք հարցնում, ուր է Ռոնին, Ռոնին էստեղ է իհարկե, էլուր պիտի լինի, ուղղակի նախորդ վիդեոյում ինքը չկար, միայն ես էի ու մեր փուճուրիկը, չէ՞, բայց այսօր եկել ես բարև ես, չէ՞, որովհետև քեզ կարոտողներ կան ինչ-որ, գրում են կարոտել ենք Ռոնին. Բալի Լուիս, ոնց ես դու, բալի մամայի փորիկի մեջ էի, ծնվելա, բերեն մեր տուն, Ֆանք բալիկի մոտ քնած կատուտի։ Բերել ենք խաղանք, տիկնիկ էր, խաղալիք էր, բերել ենք, որ խաղանք։ Փոքրի կադրերով տենց գցել եմ YouTube-ում, կարող եք նայել, տեսել եք շատերդ, գուցե շատերդ էլ չեք տեսել, կարող եք բացել և նայել իրենց առաջին հանդիպումը, Ռոնի առաջին ռեակցիան։ Վերջացելա, ես կասեմ բարի գիշեր։ Ա, որ վերջանա, կասես բարի գիշեր։ Նոր ենք սկսել, ասում վերջանա, հելը պիտի բերենք բալիկին ծանոթացնենք, ցույց տանք, չնայած երեխան քնած է, դեռ չի արթնացել, կուզեի արթուն լիներ, որ նոր ցույց տայի, բայց թե քնեց, ինչ անեմ, մինչև այս կողմ են կողմ սկսեցինք նկարել, քնեց, տեսեք, ձել իմ ճուտիկը։ Հարցնում եք, թե երեխայի անունն ինչ ենք դրել, անուն Նարեկ է, Արեկ Աչարյա։ Տղաս ծնվել է նոյեմբերի 20-ին, կեսօրին ժամը 1:09 րոպեին։ Հարցնում եք նաև, թե ինչ քաշով է ծնվել, ծնվել է 3 կիլոգրամ, մոտ 900 գրամ քաշով և 53 սանտիմետր հասակով։ Ռոնին այսօրվանից պարի է գնում, գնում է հենց են իմ պարի ստուդիա, որտեղ որ ես էի պարում, կարծում եմ իմ պարուսույցը կլինի իր պարուսույցը, դեռ չի գիտենք այսօր որ մի պարուսույցը կլինի, բայց իմ պարուսույցը փոքրիկներին էլ է դասավանդում, այնպես որ կարծում եմ իրենց ուսուցիչն էլ ինքը կլինի, շատ լավ կլինի այդ դեպքում, ինքը երեխաների հետ շատ լավ էլի վարվում ու լավ լեզու է գտնում երեխաների հետ։ Մի խոսքով Ռոնին մեր իր ընկերոջ հետ է գնում, մեր հարևանի տղայի հետ է գնում, մեր հարևանն է տանելու է իրեն, միասին երկուսով հավեսով կգնան, չէ՞ բալ։ Հա։ Սպորտային տաբատահակ է, սպորտային կոշիկներ ու շապիկ։ Մեջն ի՞նչ ունես բալ, պայուսակի մեջն ի՞նչ կա։ Հանկին բաթը։ Հաշկինակ, ջրի շիշ, մեկ էլ մի հատ հուդի եմ դրել, որպեսի պարից դուրս գա, հագնի, եթե քրտնած լինի, չմրսի էլի, մինչև հասնի տուն, չնայած շատ կարճ է ճանապարհը, բայց ամեն դեպքում ճանապարհին չմրսի, որովհետև հիմա ցուրտ է էլի եղանակը, այդ ժամերին, երեկոյան ժամերին ցուրտ է լինում, իսկ հիմա երեկոյա։ Դե գնա լավ բալես։ Ուրախ ես։ Բարձրանում է իրենց տուն, հարևանի տուն, որ միասին գնան։ 10-րդ հարկ պիտի բարձրանա։ Սիրելիներս Արեգիս համար շորեր են պատվիրել, նույն տեսակի են, բայց մեծ ու փոքր, սա 0-ից 3 ամսական երեխաների համար, սա 3-ից 6 ամսական, ես ճիշտ ասած այդպես էլ գիտեի, որ սա փոքր կլինի իր վրա, բայց ամեն դեպքում որոշեցի գնել ու տեսնել, գուցե եւ փոքր չլինի, որովհետեւ կտորի որակից էլ է կախված, ինչքան ձգվող է եւ այլն, չնայած Արեգիս 2 ամսական դեռ չկա, բայց քանի որ թմբլիկ է, այդպես կարծում եի, որ չլինի ու չսխալվեցի։ Իհարկե հիմա կարող եմ հագցնել մի շաբաթ եւս, բայց մի շաբաթ հետո էլ դժվար լինի, էլի կնեղ երեխոն։ Դրա համար սա կվերադարձնեմ ու կփոխարինեմ ավելի մեծով։ Սա 3-ից 6 ամսական երեխաների համար է, հենց Արեգիս հագով է, բայց ես հրա շատ դուրս եկել, չնայած սրա այս նույն պրինտի մեծ տարբերակն էլ կա, կարող եմ փոխարինել։ Տեսեք, որակը շատ լավն է, օրգանական բամբակ է ու թաթիկներով է, սա մեծ պլյուս է, կարծում եմ, որ առանձին թաթիկ հագցնել պետք չի։ Հիմա Արեգս մատները շատ է դնում բերանը, ոնց որ բերանը բացահայտել է, մատները նույնպես, ձեռքը ամբողջությամբ այսպես բրունց կարած դնում է բերանը, լնդերը քոր են գալիս, չգիտեմ, բժիշկն ասում էր, գուցե շուտ ատամ հանի, որովհետև շատ շուտ է սկսել ձեռքերը բերանը տանել,
Մի խոսքով լավն են, լավն է այս տեսակը ու շատ-շատ փափուկ է ու այս ցեփով տարբերակն է շատ հարմար, կարծում եմ մայրիկներ ինձ հետ կհամաձայնեն, որովհետև մինչև 1000 հատ կոճակ ես կոճկում կամ երեխան լացում է կամ չգիտեմ ժամանակատար է ամեն դեպքում, իսկ ցեփը մի հատ քաշում ես ու վերջ ու հետաքրքիր ինչն էր, որ տեսեք այսպես է ցեփը, այսինքն ներքևի հատվածից է։ Այս տեսակ շորեր կան, չէ՞, որ երկու կողմանի ցեփ ունեն, մեկ ոտիկի կողմից, եթե օրինակ տակդիրն ես փոխում, միանգամից այս մասից բացես, ոչ թե վերևից բացես, որ երեխան չմրսի, բայց ա միայն ոտիկի հատվածից ցեփ ունի ու շատ լավ է, կարծում եմ ոտիկներով։ Սել է սպրինտովա, իմ սիրելի գույների մեջ, մոխրագույն, սպիտակ, սև, ոտքերի հատվածում էլ էսպես է, ոտիկներով, սրանք գիշերը հագցնելու համար շատ հարմար են, քնելու համար, միանգամից ամեն ինչը մեկտեղ կա ու տակդիրը փոխելուց էլ դժվարություն չի առաջանում, արագ բացում ես, փոխում ես, քնահարամ, արագ-արագ չէ պետք անել այդ ժամանակ։ Սա էլ էսպես, այլ է շատ լավը, ծնկներին էլ արջուկներ են, խոսքով կփոխեմ սա։ Սրանք էլ մեծերը, էսպես բացեմ, ցույց տամ ձեզ, 3-ից 6 ամսականի համար էլի թաթիկներով, լավն են, շատ սիրուն են, գույներն էլ շատ հաճելի են։ Այսօր հունվարի 9-ն է, ինչպես տեսնում եք, մենք ես մեքենայի մեջ եմ, ամուսինս ինձ տանում է խանութ, մի քանի գնումներ ունեմ կատարելու, ուզում եմ կերակրման համար նախատեսված շորիկներ նայել, եթե կան իհարկե, այս խանութում հուսամ կգտնեմ 1-2-ը, որպեսզի այդպես դուրս գալու համար, եթե ուզում եմ շորիկ հագնել, հեշտ լինի էլի համել, այդպես լինում են, չէ՞, ցեպով, տեսնեմ, կլինի թե ոչ, եթե չլինի էլ ինչ-որ մի նորություն, մի բան կընտրեմ ինձ համար, կգնեմ։ Հագուստից բացի մի երկու բան էլ պիտի նայեմ, սկզբում ուզում էի մենակ գնալ, երեխային կերակրեցի, թողնեի ամուսնուս մոտ ու գնալ, այդպես հանգիստ ինձ համար, երբ կերակրում եմ գոնե 2 ժամ, ժամ ու կես 2 ժամ, այդպես երեխան էլ չի սովածանում, չի անհանգստացնում, գուցե քնի այդ ժամանակահատվածում, Ռոնին էլ դպրոցում էր, բայց հետո ամուսինս ասեց, լավ, ես քեզ մեքենայով կտանեմ, երեխան էլ թողմես հետ գա, մի խոսքով մենք մեքենայի մեջ կսպասենք, գուցե քնի հենց մեքենայի մեջ, դու գնա քո գնումները կատարի ու արի, այդպես միասին դուրս եկանք տանից, ոնց որ թե քնում է, հասանք արդեն, այ այս խանութն է, այս ինչ տուփեր են հանել դրել, երևի նոր ապրանք են ստացել, իրենք էստեղ կկանգնեն, ես կգնամ, կգամ, սա խանութն է, սա էլ խանութի շրջակայքը, ես կարծեմ մի անգամ ձեզ ցույց եմ տվել, որովհետև էլի ենք եկել, այստեղ ինչ-որ շինարարություն ա գնում, մի խոսքով տեսնենք ինչ կա հարմար։ Տեսեք, այսպեսի շորիկներ կան, պիտի արագացնեմ, որովհետև երեխայի հետ իհարկե շատ ժամանակ չունեմ, կոճակներով էլ կլինի, հա, պարտադիր չի ցեպով, մի հատ կարելի է սա փորձել, վերնաշապիկի նման չոր շորեր են, երկարաթև, բայց սևի մեջ կուզեի ինչ-որ մի բան, պուտիկավոր, բայց սևի մեջ, տեսեք, բայց շատ ճմրթվող, այս ճմրթվող չեմ ուզում, տեսնենք այս կողմը ինչ կա, այս այլ է լավը, վերցնեմ, փորձեմ, 399 ռուպի, տարբեր գույների կա, տեսեք, լավ, ես մի երկու բան ընտրեմ, արագ, հետո ձեզ ցույց կտամ, սիրուն են սրանք, ես սիրում եմ այս տեսակի մեջ, ավելի սպորտային կոշիկների հետ սիրուն կնայվի, ավելի փափուկ ու հանգիստ, ջինսից այսպիսի շորիկ շատ վաղուց ես չեմ հագել, չեմ գնել ինձ համար, բայց
կարելի մի հատ թարմացնել հիշողությունս ու գնել մի հատ փորձել։ Լավ, վերցնեմ, գնամ հանդերձարան։ Հիմա ձեզ ցույց տամ, թե վերջը ինչ գնեցի։ Այն ջինսից շորը, որ փորձեցի, այս կոճակներով շորիկի մասին է խոսքը։ Մի հատ սև ջինսե տաբատ ընտրեցի, հասարակ, առանց ոչ մի ավելորդ բաների տաբատա, այդպես առօրյայում հագնելու համար, շապիկներ, վերնաշապիկներ շատ ունեմ, բայց ծննդաբերությունից հետո այնց հարմար ինչ-որ տաբատ չունեմ, ջինսը էլի, ավելի շատ ջինս էի ուզում, մի խոսքով տեսնեմ, ինչքան սա կծառայի ինձ։ Գնեցի նաև այս ծաղկավոր վերնաշապիկը, ինչպես գիտեք, ես ծաղկավոր հագուստի կողքով անտարբեր չեմ կարողանում անցնել ու շատ լավն է, գույներն էլ են լավը, իմ սիրած գույներով են ծաղիկներն ու տերևները, որակն էլ է շատ լավը, շատ փափուկ է ու հարմար, լայնը վերցրեցի էքսելը, որպեսի հարմար լինի, ազատ լինի, մի խոսքով կերակրելու համար էլ հարմար կլինի, եթե դրսում լինեմ կոճակներով, մի խոսքով, սա էլ այսպես։ Ռոնիի համար երկու զույգ այսպիսի սպիտակ նասկիներ են վերցրել, իր համար ներքնասկեստ են վերցրել, մի խոսքով մաներմուններ մի քանի բան, դրանք էլ ցույց չտամ։ Եվ այսպիսի բաց կոշիկներ են վերցրել, գույնը շատ եմ հավանում, շատ եմ սիրում ես գույնը ու շատ հարմար էր հագիս, ճիշտն ասած այստեղ իմ հագին հարմար կոշիկներ շատ չկան, ես չեմ կարողանում գտնել, լայն տեսականի չկա, ու որ գտնում եմ ինչ-որ մի բան հարմար ոտքիս, ուզում եմ գնել անմիջապես, որովհետև երբ որ պետք է գալիս ինչ-որ կոշիկ, բաց կոշիկ, փակ կոշիկ, տարբեր ինչ-որ առիթների հագնելու համար, ես արդեն ընկնում եմ մտքերի մեջ, թե ինչ պիտի հագնեմ հարմար լինի ու այդպես չեմ էլ կարող գնալ միանգամից խանութ, ընտրել, գնել, բերել, որովհետև վստահ չեմ էլի, որ կգտնեմ իմ չափին, ինձ հարմար, իմ ոտքերի ես հատվածները մի քիչ լայն են, իսկ այստեղ ավելի շատ նեղ են էլի ոտքերը մարդկանց, կանանց հատկապես, նեղլիկ են, մանրիկ են իրենք, դրա համար պես այս հատվածները լայնոտ կոշիկներ հեշտ չեմ գտնում, բայց սա հարմար էր բավականին։ Այսքան բարձրությունն էլ լավ էր, փափուկ էր, հանգիստ էր, ինչքան ծառայի ծառայի։ Եվ ջինսերի հետ սիրուն կնայվի, և շորիկների։ Աղջիկներ ջան, այստեղ այսպեսի սիրուն ոճային պայուսակներ ունեմ, Amazon-ի գովազդի համար եմ պատվիրել, բավականին լավն են, ես կասեի, ոճային են, ջինսերի հետ կրելու համար, մի խոսքով տարբեր շորիկների հետ, նախընտրության հարց է իհարկե։ Ներսում էլ այսպես երկու հատ գրպան կա, հետաքրքիր է միայն այս մասով, որ այսպես հավաքված է, հավես տեսք է տալիս, հետևի կողմից նույնպես ու սրանով։ Հետաքրքիր է, դուք սիրում եք, նախընտրում եք նման պայուսակներ կրել, թե ավելի այս տեսակ պայուսակների սիրահարեք, սա դեռ չեմ բացել, երկու հատ կա սրանից, այսինքն նույն ոճի մեջ, բայց տարբեր պայուսակներ են, հիմա կբացեմ, միասին կտեսնենք, դեռ Amazon-ի վիդեո էլ չեմ նկարել, պիտի նկարեմ, որ տեղադրեմ, երկու օրից պիտի տեղադրեմ։ Սիրուն է շատ, գույնը շատ լավ, նա ասեք, ես ես գույնը շատ-շատ եմ սիրում։ Լինում է, չէ, որ կայքում տեսնում ենք մի գույն է լինում, գալիս է գույնը տարբեր է լինում կայքինից, բայց չէ, նույն գույնն էր։
Սայլա լավը։ Սիրունը, այս գույնն է շատ սիրուն, չէ՞։ Այս գույնի ու կրեմագույնի համադրությունը շատ լավն է։ Սևի հետ էլ է սիրուն։ Ընդհանրապես այս ապրանքանիշի պայուսակները լավն են որակապես, հա բալա։ Մի խոսքով աղջիկներ ջան, սիրուն պայուսակներ են։ Գրեթե տեսնեմ դուք սիրում եք նմանատիպ պայուսակներ, այս ոճը։ Իմ նկարելու ընթացքում Ռոնին փորձում էր անձայն իր խաղը խաղալ, այստեղ տեսեք շարելա, չգիտեմ, քարտեր, ինչ որ իր մեքենաները, ու քնից առաջ միշտ ինչ որ պատճառ աչա պետք երեխաներին, որ չքնեն, ինքն էլ «մամ, մի քիչ էլ խաղամ, նոր կքնեմ»։ Մեզ մոտ գիշեր էի միջայլոց, ժամը 10-ն է լինում։